ավելի մոտ ես լինում։ Պարոն Լևոնյան, ում էիք տերտեր անվանում։ Ինչպես։ Ում էիք տերտեր անվանում, Բագրասը։ Երևի թե սխալ եք ձեր որակավորումների մեջ կամ ձեր մեկնաբանությունների մեջ, ես եկեղեցական եւ կրոնական թեմաներով ոչ մի բառ այսօր չեմ արտաբերել։ Տիկին Փոստանջյանը ձեզ էր մեղադրում։ Փոստանջյանը ուղղակի մանիպուլացնում է եւ հերհուրյանքներ է տարածում եւ անվանարկում է։ Ընդամենը այդքանը։ Մեր եւ Հանրապետություն խմբակցության միջեւ Ոչ մի տարաձայնություն չկա մեր եւ նորից եմ կրկնում, մեր միջև որևիցե տարաձայնություն չկա եւ այդ հարցերը կարծում եմ ավելի լավ կլինի, եթե մատնանշում եք, որ իրենք հեռացել են դահլիճից, ավելի լավ կլինի իրենցից հարցնեք, թե ինչ։ Մայր Հայաստանից ասում են Անի Խաչատրյանին չեք Քաղաքական ապստամբությունա տեղի ունեցել։ Գուցե զանգեք եւ իրենց Մայր Հայաստանից ասում են Անի Խաչատրյանին չեք պաշտպանել, դրա համար նեղացել գնաց։ Գուցե Մայր Հայաստանը հենց պատասխանի, եթե ունի փաստարկներ, ինֆոներ։ Ես չգիտեմ, ես Անի Ասում են ձեզանից ավելի ՔՊԱ-ական է Անի Խաչատրյանը։ Խաչատրյանի հետ ունեմ եւ գործընկերային եւ ընկերային հարաբերություններ, եւ եթե Անի Խաչատրյանի օրինակ մեզնից նեղանար, առնվազն ինձ գոնե դրա մասին կասեր։ Ինչպես։ Ընդմիջում է, ժողովուրդ ջան։ Ընդմիջում է։ Ընդհանրապես ժամը 1-ին 1 ժամյա ընդմիջում է։ Ավինյանը 15 րոպե։ Դե գուցե եւ 15 է ասել, բայց ժամը 13:00-ի ընդմիջումը 1 ժամանոց ընդմիջում է։ Այսինքն իր խոսքը այդպես Ժամանակը խախտել եք, մի հատ էլ 15 րոպե ուզում։ 15 րոպե անցել է, ուրեմն հիմա 13-ն է 30։ Հիմա Ավինյանի ասածով եք առաջնորդում, թե կանոնակարգով։ Ավինյանի Ավինյանը որպես նիստ վարող երկարացնի։ Տիկին Վարդանյան Կանոնակարգով 13:00-ի ընդմիջում։ Տեսեք, ֆրակցիայի անունից, մի րոպե, մի րոպե, ֆրակցիայի անունից րոպեանոց ընդմիջում է, որից հետո գալիս է ընդմիջում։ Ոչ, պետք է սկսվի ու հետո նիստը վարողը հայտարարի նոր ընդմիջում։ Բայց երբ անց 15-ը հայտարարի։ 15 րոպեն անցել է արդեն ու չի եղել։ Անց 10, անց 10, մեկ անց 10, մեկ անց 10։ Հերթական անգամ գործընկերները իրանց եք փնտրում, որ բերման ենթարկեք, համոզեք, գան, ինչ է։ Ինչ եք նույն հարցը երկու անգամ տալիս։ Ես պատասխանեցի այդ հարցին արդեն։ Ժամանակ եք շահում, որ իրենց գտնեք, բերեք։ Նորից եմ կրկնում, ես արդեն պատասխանեցի այդ հարցերով, հավելաբար դիմեք ձեր հարցադրումները, անեք իրենց։ Այդքան բան։ Դե ձեր ասում եք ընկերական հարաբերություններ ունեմ, գործընկերային, ի՞նչն է խանգարում, դուք հարցնեք։ Թույլ տվեք ես որոշեմ, ես ինչպես վարվեմ, լավ։ Կլինի։ Այսինքն չեք ուզում շփվել նրանց հետ։ Թույլ տվեք ես որոշեմ։ Թույլ եմ տալիս, ինչպես եք որոշել, որոշել եք չխոսել։ Ես ինքս կորոշեմ։ Ինչ եք որոշել, չեք որոշել։ Եվ չեմ բարձրաձայնի դրա մասին։ Մի անգամ անկախացել են ձեզանից, ուզում են անկախ որոշում կայացնել։ Ինչ եք այդ մարդկանց նորից բերում գցում ձեզ, ասում դե չէ մեր ուզածը։ Ժորժ ջան, մենք չենք ոչ մեկին, նորից եմ կրկնում, ամեն ոք քվեարկում է իր խղճի կամոք, եւ մենք ոչ մեկին ստիպողաբար չենք ասում եւ չենք դրդում, որպեսզի գան եւ մասնակցեն քվեարկությանը։ Այն ուժերը, ովքեր որ կմիանան այս նախագծին եւ կքվեարկեն կողմ, դա իրենց իրավունքն է։ Ովքեր որ կքվեարկեն դեմ, դա նույնպես իրենց իրավունքն է, վայ Հիմա վստահ եք, որ ձեր խմբակցության ղեկավարը հենց հիմա այն մյուս խմբակցության, ինչ էր, Հանրապետություն խմբակցությունում բանակցություններ չի։ Վայ ջան, արդեն 8 հոգու անուններ տվեցիք։ Ես չեմ կարող միաժամանակ իմանալ, տվեցիք իմ խմբակցության ղեկավարի անունը, տվեցիք Անի Խաչատրյանի անունը, տվեցիք մեր կոալիցիոն գործընկերները ուր է խմբակցությունը, տվեցիք բա քաղաքապետը ուր է, արդեն 4, որոնց մեջ Իսկ ուր է։ խմբեր կային։ Այսինքն ես ոնց ֆիզիկապես իմանամ բոլորը ուր են։ Դուք որ ասում եք չեք ստիպում, չեք պարտադրում։ Փախուստի ասել եմ ովքեր են դիմում, անհոգ եղեք։ Ես ուզում եմ իմանալ, վստահ լինենք, որ հիմա որ իջնենք կարող տեսնենք Գալջյանը, Չգիտեմ, եկեք իջնենք իրար հետ։ Անի Խաչատրյանը։ Որ 17 րոպեն անցել է։ Գնում ենք փնտրելու ձեր ընկերներին, պարոն Լևոնյան, փաստորեն։ Ինչ են նշանում։ Ես չգիտեմ որտեղ են, բայց դուք գիտեք, կարող եք ուղեկցեք, կարող եք։ Դուք մասնաշենքին ավելի ծանոթ եք, պարոն Լևոնյան։ Ես Ձեր ընկերներն են, որ մեր ֆրակցիայի, եկեք գնանք։ Ինքը մեկ էլ եմ։ Այն մյուսը ես չգիտեմ որտեղ է։ Արդեն գրել եմ։ Հա։ Բայց ավելի կարճ մեզ մոտ կարանք այն կողմով է գնանք։ Որ կողմով։ Այս կողմով։ Այս կողմով չէ՞ ավելի կարճ ֆրակցիան։ Միքայել, արի Արման։ Զարգացնենք հնա, բայց դուք եք ստեղծել այդ իրականությունը։ Քաղաքացիների հարկերի միջոցով գոյացած գումարներով են այս շենքերը կառուցվել մեր եւ ձեր տրված, մեր եւ ձեր տրված հարկերի միջոցով։ Այս պետքա ոնց որ մի հարկ վեր, բայց կներեք։ Այս չորրորդ հարկն է։ Ձեր Ուշ ուշ է գալիս քաղաքապետարան։ Տեղերը խառնում եք ոնց որ։ Ըստ անհրաժեշտության։ Նիստից նիստ։ Ոչ։ Հանձնաժողովի նիստերին, խմբակցության աշխատանքներին։ Ազգային ժողով։ Բոլոր ճանապարհներով տանում։ Բոլոր չէ, մի հատ առաջ գնացինք, հետո ձախ գնացինք։ Ժորժ, ավելի լավ չէր անջատեիք, հետո այնտեղ միացնեիք տեսախցիկները։ Գուշ, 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 գուշ։ Լայվի սարքը մինչև անջատենք միացնենք, ահագին մեր մոնտաժի Հիմա կարող են կարծում եմ վերելակով էլ բարձրանալ, եթե կուզեն։ Ամեն մարզանք ենք անում, էլի, ժողովուրդ։ Ամեն մարզանք։ Պարոն, ինչպես եք, ես հյուրեր ունեմ, բայց այստեղ կխնդրեմ, այստեղ սպասենք, ժողովուրդ ջան, որովհետև այստեղ մեր աշխատակիցներն են։ Լավ։ Պարոն, ձեր Պարոն Ռազյան։ Վեր, չի։ Չէ, չէ։ Այս ձեր խմբակցությունն է։ Այո, սա մեր խմբակցությունն է։ Մեր փորձագետներն են, մեր դռան վրա փակցված է, եթե չեմ սխալվում։ Եվ տեռասա էլ ունեք, հա, ոնց որ։ Վերանդա։ Penthouse։ Եկեք ֆիքսեք։ Եկեք վերելակով իջնենք, լավ։ Վերևում էլ չունենք, Վերևում չէ, դե։ Կարծում եմ։ Գնանք Հայաստան։ Այն մյուսն է, հանրապետություն։ Եկեք, Ժորժ ջան, դուք անցեք։ Էլի ես որոշեմ գամ, թե չգամ։ Լավ եք անում, անցեք։ Լավ, եկեք ես էլ իջնեմ։ Մեկ, մենք մեկ ենք իջնում, դուք չգիտեմ։ Հետո ժողովուրդ ջան, լավ է։ Լայվում է, պարոն Լևոնյան։ Գիտեմ, չհարցնեմ ձեր որպեսությունը։ Լավ ենք, շնորհակալություն։ 0-ից սկսած։ Կարող ենք հիմա սրճել։ Կարող ենք դուք էլ միանալ մեզ, եթե կուզեք։ Վստահ եք։ Ես կհյուրասիրեմ։ Քանի որ դուք չեք ճաշում, մի քիչ մոռացեք, չէ՞, ճաշելիս հարց տալ։ 15 րոպեն վաղուց անցել է։ Ինչու՞ չեք գալիս։ Ես մի քիչ առաջ ձեզ խնդրեցի, ինչ-որ բան խնդրեցի, հիշում եք։ Բայց Ինչ խնդրեցի, խնդրում եմ ասեք, էլի հարց։ Ասացինք, ձեզ չնկարենք, հարցեր չտանք եւ այլն։ Խնդրում եմ, թողեք հանգիստ հարց անցնեմ։ Հիշում եք, ձայնագրվել է այդ ամենը։ Առողջական խնդիրներ ունեք։ Լավ չեք զգում, վատառողջ եք։ Նորից եմ կրկնում հարցս։ Հիշում եք ինչ ասացի ձեզ, ինչ Ասացի ձեզ, խնդրեցի։ բայց դուք պաշտոնյա եք, ինչի եք խուսափում։ Դες ասում եմ, որ ընդդիմադիրների ասած ծլկելը փաստվում է։ Նորից եմ խնդրում, թողեք հանգիստ էլ ինձ։ Լավ չեմ զգում, թողեք հանգիստ։ Ես ձեզ հարց չեմ տալիս։ Առողջական, ինչքան վիրավորական է, մարդն ասում է լավ չեմ զգում, ֆռում եք, ասում եք առողջական խնդիր ունեք, այո, ունեմ։ Եվ Դրանով է պայմանավորված չխոսելը։ Տպավորությունը, որ դուք ծլկում եք, ինչպես ընդդիմադիրներն են ասում։ Ասենք փոխանակ հարցնեք Զավիկ Կոստանջանի սպառնալիքների մասին, այդ իրեն գնաք հարցնեք, Ինքը ասեք ասաց, դա ֆիզիկական բռնության կոչ չէ, այլ հոգեբանորեն է ուզում ձեզ ջարդել։ Դուք ֆիզիկական բռնություն եք հասկացել։ Իրա մոտ իհարկե ոչ մի տարբերակումն էլ չի ստացվի, ոչ մյուսը, ոչ էլ այն մյուսը, բայց ամեն դեպքում ավելի լավ կլիներ, որ եթե լրատվություն եք իրականացնում, դա անեք երկկողմանի եւ այն մյուս կողմից էլ փորձեք պատասխաններ ստանալ։ Ժամանակ տվեք, կհարցնենք։ Ձեզ թվում է։ Ասում եմ, ես չեմ ասում եմ, մի գիտություն ուղղակի ձեզ տեղեկացնում եմ։